Կարո՞ղ է արդյոք հարկադիր կատարումն արգելանք դնել կենսաթոշակիդ վրա։ Ողջույն, ես փաստաբան Տիգրան Գրիգորյանն եմ։ Տեսնենք, թե ինչ է նախատեսում օրենքն այս պարագայում, որից հետո առավել մատչելի կմեկնաբանեմ դրույթները։ Դատական ակտերի հարկադիր կատարման մասին Հայաստանի Հանրապետության օրենք, հոդված 58, 3.1։ Կատարողական թերթի կատարման ընթացքում պարտապանի պետական կենսաթոշակից կարող է պահվել 30%-ից ոչ ավելի, մինչև բռնագանձվող գումարների լրիվ մարումը, այնպես որ բռնագանձում տարածելուց հետո վճարման ենթակա գումարը պակաս չլինի Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանած սոցիալական նպաստի չափից։ Եվ այսպես, ձեր կենսաթոշակից հարկադիր կատարողը կարող է պահել 30%-ից ոչ ավելի գումար, մինչև ձեր պարտքի լրիվ մարումը։ Եթե հարկադիր կատարողը 30%-ից ավելի բռնագանձում է կատարել ձեր կենսաթոշակից, ապա պետք է նրան ներկայացնեք տեղեկանք այն մասին, որ գումարը տարիքային կենսաթոշակ է, որից հետո նա արգելանքը կկիրառի կենսաթոշակի միայն օրենքով սահմանված չափի նկատմամբ։ Տեղեկացնեմ, որ հաշմանդամության կենսաթոշակի դեպքում ընդհանրապես բռնագանձում չի կարող տարածվել։ Գործի դիր օրենքը, դու ունես իրավունք։